Məqsəl məbit qəqətiyiz, rədəmsə də təvis məqləti məcəvəri yənmədə rəqər çıxavrıb sizə əxlan. Timaç Avariyani Sami Şulis axal qızda dedi, Romulic internetsiv çeşib iratsak itxabze tamamat saubrobs. Masarda umalavs rom tvitkralo basada, psikiyatris momsaxuro bit sargablob da maşin roca sakartoloşi imtxavro bis sazagayda ve bis nadils, psikologtan vizitis da mitumet esamiz gaxma ura bis çerki da urtsvano da. Tis ara interesebs toksikori adamiyana bis azri, da sxobsat surçavs rom madgan tavi şors da iciron. Ամերիկաշի ծխավրոբիսաս ուգես Սամի շույլիմ գավդա, մաշին մետը չեմ սխոպիլ մը ուղլես առավին գեղմարը բոդա, ծիձը ծարգ գավդա, ծելից աչի որջեր դետը չեմ իյան բավշոբիս մե ուրը բեպի է չամուդիոդա, Արադ սկոլաշի ունիվերսիտետի ստավլիս պերիոչից ովլթույս խոլոզ է ակտիվուրի վիղավի էկստրովերտի վար։ Բևրի գանց ճիստամ կեց խավս մզգավսի պիքրը բիրոգոր գաբեդերոց է Սամի են գլոզիկ խավսո։ Չամիազ դրիթամ Հաղաք բևրը դուկ էտվար։ Արիատաս չույդ մետ, արիատաս տրամեծ լեպշի սախար բիոլը ճամտալովը նամդուլը դարմքոնի է, ռատգան մես ամեշուլիս գաչանի շամդակ արսայի դան սաշվոլոս նոզը Սիմսիմ նուրից անազարդի գամիչտա, շոք Չամիր չէ ուլի լաշը իմաս մաստավլիս ռած մտելից խրածլիս կարմալու բաշի գամոտով է, շասաբա միսատ էրդ մանեց վավսեպտ։ Չամի ձիրի թադի պրոպեսի առաց ախլամոքս մար մաստավլով իր սինգ է բիզ գագետեպա, թավ� Ամբոպս ժուրնալ գզաստան ինտերվույ ուշի թիմա ճավարիանիմ։ Դղեիս ատույս սուլեսի գոգամոյից արադար խիրադա արգամոտովոտ մոմդովնով վիդեոյբի դա ալայիք էտ դագա ազիարըց։